կինը ռեալ բաժանվի իր ամուսնուց։ Դե բաժանվում են։ Ստրեսի էս ինձ ենթարկում, որ մի րոպե չուշանանք։ Ապրիլի քանիսին։ Շատ հեշտ։ Երեխո ծնվելուց հետո ենք անհամաձայնություններ ունեցել։ Մարկո! Դա արտահայտություն չի, դա երեխայի անունն է։ Այ կմեռնեմ։ Չէ, մենք մի հատ էլ երեխա չենք լան։ Սյուրպրիզ։ Mother, blogger, influencer, mommy blogger. Դինիսի մինյարիկա։ Ինձ պետք է լսեմ քեզ։